Գյուղի զարգացման ծրագրի շրջանակներում փոքրխանչալի գյուղում կառուցվեց ջրամբարներ անասուններին ջրելու համար։ Երկրի ընդերքից դուրս ջայթքող աղբյուրների ջուրը ծրվում էր մեր ձակատարածքում, այստեղ առաջացնելով ճահճուտներ։ Այս ամենից խուսափելու համար նախաձեռնվեց ծրագիր այդ ջուրը տեղին օգտագործելու համար։ Աշխատանքներն այժմ հասցվել են ավարտին։ Փոքրխանչալում որտեղ որ ջուրը գվազեր, այսինքն փոքր աղբյուրների առաջը փակել ենք տրակտորով նախատեսած իր եկած, ես մեկը ավելի է մերը եւ լավ որակով է մերը, որբիսի մեր իմ ժողովուրդս, մեր մարդիկը օգտվին այդ ճարին, որբիսի անասունները ծառավ չմնան, շատ լավ որակով եւ դաժե ես առաջարկեցի, որ իմ աշխատանքը ստուգել պետք հատ որակով գալի, թող ստան թող ստուգեն եւ ստուգելեն կոեմ մնացե իմ կատարած աշխատանքի համար։ Ամեն մարդ թող իրեն այդ աշխատանքը 100% ինքը վստահի պիտի օր իմ աշխատանքը ստուգելը պետք չէ, մարդիկ կարող չեն հավատա, անպայման ստուգեն, տարբերություն չկա, ստուգել չէ, ստուգել գնադենը շատ լավ գոյ մնացել են իմ գարձիքով, ես տենդեր շայողը շատ լավ գոյ է, մունիցիպալիտետի աշխատողները գնացել տեսել են եւ գոհ են մնացել։ Ընդեղ հող է, կատեղոր քարոտ է, կատեղոր ձիք է հողը, անձրևի պատճառով շատ է ձեկտը, բայց ես մետր գես փորել եմ, հասել եմ կավին, որպեսի ջուր պայ, այդ կավը հանել եմ, պրել եմ երեսին, որ կավը ջուր չի թողնե, աշխատանքը լավ կատարել եմ, այդ որ համար, այդ է։